اخال ما ممرجوانه بیم زودی چی مجبور دارو بیسکانگ داداد منار نجقه بیاد اصلا خلیس ممرجوانه بیس لیدر مات اوید گامبرل زم زودی دیسو پیشی گامر تو پرس کنفرانسی از گانات خدارم نجقه بیا پارتیاشی مگرولی پاکتولی سلوبیستیا پس اسیبت آرد گینس مجبور دار کند داداد بیس خواهول کبشی خوبشیک اخالاتاریا مرتولشی شوتا چخوا آباشاشی گیلا توپوریا او خلیس مم مبالشی ممرجوانه بیک کند داداد سنگ اسپوتیس تالجی خیس داد چخورت خو سارچفنو کبشی داد اصلا خلی بند رسم پارتیس لیدر ب مسارچفنو پلایر بیز زودی دیس کوچفشی داریگس Ինաստարի մնացայամիս տա տվիցիտ, որոմ զուգդիչի խելի սուպլեմա սակմավոտ կարգի սարստատո պոզիցի է բիակ, ուլեմա մոլոշեմ թխաշի ինդիայի սամասի աչվենա, դստորետ ակինան գամամդիներով, չէ միգվաչնի արոմ զուգդիչի ադամիանի չեմի մեգոբարի մանանը նաչգեպի է։ Արամարդո իմիտորը զուգդի դիարի ամով չվլիս ռահոդնովիս թասազրսի դերթերթի խոյլազը դիդիրեգի ունի սակարտոլոշի արամետ թիտո սամեգրելու, ստրատեգի ուլի դանիշնուն Հելի ամդենից լեպիս գամալովաշի դա ամարջերն է պիս ինսատ ինած ուելա պրսուակ էթերտի թիմիստույսրոմ սամեգրիլոշի չու են սակմոտ արգի պոզիցի էբի կոնդես։